Հանրապետությունում առաջկա 30 տարիների ընթացքում կրկնապատկվելու է անտառային մակերեսի ծածկույթը։ Այն հիմա կազմում է հանրապետության տարածքի 11%-ը։ Նախատեսվում է 2050-ին ցուցանիշը հասցնել 21.1%-ի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ կառավարությունը 424 միլիոն դրամ է հատկացրել մինչև տարեվերջ Հայաստանում անտառների վերականգնումը սկսելու համար։ Ցավոք, մեր երկիրն արդեն տևական ժամանակ է, ինչ կանգնած է անտառային տարածքների կենսունակության անկման մարտահրավերի առաջ։ Որ տեսակներն են վտանգված։ Վտանգված չասեմ, կա հատապտղային կենի, արջատխլենի, որոնք համարվում են ռելիկտային տեսակներ, էնդեմիկ տեսակներ, այնտեղ ունենք Կովկասյան ռոդոդենդրոն, մեր տարածքներում են իրանք, հատուկ սկողության տակ։ 2020-ից սկսած ամեն տարի պետք է տնկվի 10 միլիոն ծառ միջազգային համաձայնագրերով պարտավորությունները կատարելու համար։ Հանրապետությունում սակայն չկան այդչափ տնկիներ ունեցող տնկարաններ։ Այն տնկիները, որոնք առկա են Հայաստանում, մենք շուրջ 2 միլիոն տնկի որակյալ ունենք Հայաստանում, դրանք օգտագործենք, մնացածը ներմուծվելու է։ Օրեգոնի համասանի դասախոս Էնթոնի Դեյվիսի խոսքով, անտառային մակերեսները մինչև 2050 թվականը կրկնապատկելու համար պետք է միավորել գիտական, կրթական և տեխնոլոգիական ներուժը։ Ըստ Էնթոնի Դեյվիսի, անտառների վերականգնման ծրագիրը կլուծի Հայաստանի էկոլոգիական խնդիրները, կստեղծվեն ժամանակավոր աշխատատեղեր։ Նաիրի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։